Շարունակվում է հակակոռուպցիոն կոմիտեի զեկույցի քննարկումը։ Այս ամբիոնից հնչեցին մի քանի մտքեր, նույնիսկ վիրավորական արտահայտություններ, որոնք որ ոչ միայն արժեզրկում են այս քննարկումները, այլ ըստ էության փորձ է խուսափել դրված հարցադրումներին պատասխանելու։ Սկսեմ սկզբից, նախ արձանագրեմ, որ Արմենուհի Կյուրեղյանի ելույթը, գրավոր ելույթը ես նորից ընթերցեցի եւ ես իսկապես չգտա այնտեղ այնպիսի վիրավորանք կամ արտահայտություն, որ կարող էր այդպիսին ընկալվել եւ որը նման վարքագծի հակադարձման արժանացավ։ Ես կարծում եմ, պարոն Կոնջորյան, կրկին, եթե պետք է գրավոր տեքստը կուղարկենք կամ կուզեք, դուք ինքներդ նորից կնայեք, բայց հարցադրումները այդ ելույթի մեջ շատ պարզ էր։ Խոսելով «Կրթությունը նորաձև է» շարժման մասին, հարցադրումը հետևյալն էր, երկու հարցադրում։ Առաջինը, արդյոք հայաստանյան օրենսդրության համաձայն այն ենթադրում է որոշակի կանոնակարգում, թե ոչ, եւ երկրորդ, արդյոք այս ծրագիրը, որ իրականացվում է կամ նախաձեռնությունը, ունի աղերս հնարավոր կոռուպցիոն դրսևորումների հետ, թե ոչ։ Փոխարենը վիրավորանքներ ներկայացնելու կարող էիք շատ լավ հնարավորություններ, ելնեիք պարզաբանեիք այդ հարցերին, պարզաբանեիք այդ հարցերը, բացատրեիք, հանրությանն էլ է պետք այդ հարցերի պատասխանները։ Երկրորդը, այս ամբիոնից հնչում են մեղադրանքներ, որոնք որ ուղղված ինձ եւ ընդդիմադիր հատվածին անընդհատ, որ մեր իբր բարձրացված հարցերը ոչ մի աղերս չունեն հանրությանը հուզող հարցերի հետ։ Եթե աղերս չունեն, բան չեք տենց ջղաձգվում, ինչ եք տենց լարվում, ինչ եք վիրավորում։ Իսկ հարցերը շատ պարզ են՝ կոռուպցիոն բնույթի հնարավոր հարցադրումներ, հնարավոր կամ առերևույթ հանցագործությունների մասին հայտարարություններ, որոնք կարիք ունեն ոչ թե հայհոյախառը հակադարձումների, այլ փաստարկված հակադարձումների։ Փոխարենը այստեղ բերվում է, անընդհատ վկայակոչվում է Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյանը էս, Ռոբերտ Քոչարյանը էն, եւ ես ուզում եմ հիշեցնել, դուք էիք գեներացնում Ռոբերտ Քոչարյանը 4 միլիարդ դոլարի կարողություն ունի։ Դուք էիք գեներացնում եւ դուք տարածում էիք։ Հիմա հանրությանը պատասխանեք, ո՞ւր է 4 միլիարդը։ Ո՞ւր է։ Օդում է, թե չկա։ Պարոն Նահապետյան, այ այս հայտարարությունը դուք նաև պիտի հիմք ընդունեք։ Երբ որ մարդիկ այս ամբիոնից եւ ոչ միայն այս ամբիոնից, լրատվամիջոցներով, կեղծ եւ սուտ լուրեր տարածելով, հետագայում փորձում են հիմքեր ստեղծել եւ մի հատ էլ հրեշի կերպար դարձնել ու սկսել պայքարել այդ հրեշի դեմ։ Իրականում այդ հրեշները այդ կերպար ստեղծողներն են։ Ոչ թե մարդը, հաղթանակած նախագահը, այո, ես բազմիցս եմ ասել, էլ եմ ասելու։ Եւ որի կառավարման տարիներին ադրբեջանական որևէ անձ չէր կարող ռիսկ անել, պատերազմ սկսել կամ ռազմական ակտիվ գործողություններ սկսել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության հանդեպ։ Փոխարենը անընդհատ ինչ որ սկսել են նոր մեղադրանքներ։ Իրենց կառավարման տարիների կատարված հանցագործությունների մեջ նորից ընդդիմությունն է մեղավոր։ Տեսեք, նոյեմբերի 9-10, այդ այլանդակ դրսևորումները, որի վերաբերյալ էլի խոսել եմ, եւ էլի ասվում է, որ Արարատ Միրզոյանին նկատմամբ սպանության փորձի մասով։ Լսեք, բացահայտեք դա։ Իսկ կարող է հանկարծ այդ բացահայտումը բերի այսօրվա իշխանության հետքերին։ Կարող է տենց մի հատ իրավիճակ առաջանա։ Ես հույս ունեմ, որ այս հարցադրումները, որ հնչում են, բովանդակային եւ ամբողջական հակառակ փաստարկումներով կներկայացնեք, ոչ թե նորից կփորձեք ներքաշել այլ ոչ հարիր այս ամբիոնին խոսակցությունների եւ հայտարարությունների մեջ։ Մյուսը, ապօրինի գույքի մասով, տեսեք, բազմիցս ենք ասել, բազմիցս այս ամբիոնից ես երևի մի 10 անգամ արդեն ասել եմ, ապօրինի գույքի վերաբերյալ օրենքի մեր վիճարկման նպատակը եղել է, որպեսզի այս օրենքի կարգավորումները գնահատվի սահմանադրականության համապատասխանության տեսակետից։ Եվ սահմանադրական դատարանը անգամ այսօրվա կազմով կարողացել է երկու կարևոր հաստատում տալ։ Իհարկե դա շատ ուզենալու դեպքում չեն էլ կարող այլ հաստատում չտալ, որովհետև մի հետ որոշումներ կան։ Չեն կարող մի հետ որոշումներից դուրս գալ։ Բայց անգամ այդ երկու հաստատումները հիմնավորում են մեր այն մտահոգությունները, որ չի կարող այն, ինչ իշխանությունը հայտարարում է ապօրինի, ինքը ապօրինի լինի։ Գոյություն ունի իրավունքի գերակայության սկզբունք, սեփականության պաշտպանության սկզբունք, եւ այս սկզբունքների ներքո պետք է, այո, ապօրինի գույքը, եթե գույքը ապօրինի է, պետք է վերադարձվի պետությանը, հանրությանը։ Բայց դուք ոչ այն եք անում, ոչ այն եք անում։ Այս ամբիոնը օգտագործում եք անընդհատ կեղծ, սուտ, իրականության չհամապատասխանող հայտարարություններ անելով։ Ինչի՞ համար դրանով օգնում եք մեր քաղաքացիներին։ Ոչ։ Վստահեցնում եմ, որ ոչ էլ ձեր էլեկտորատին եք օգնում։ Առավել եւս Հայաստանի Հանրապետությանը չեք օգնում, որտեղ մեր բոլորի երդման տեքստում, ուղիղ տեքստով ուղիղ գրված է նպաստել սահմանադրության պահպանմանն ու կատարմանը։ Իսկ սահմանադրությունը շատ պարզ բան է ասում. առաջնորդվել իրավունքի գերակայության սկզբունքով, այլ ոչ թե սեփական նեղ խմբային քաղաքական շահերով։ Եւ անընդհատ կրկնելով, տալով նախագահների անունները, դրանով դուք չեք նպաստում հանրապետության ուժեղացմանը։ Դրանով դուք վստահաբար չեք ստեղծում հիմքեր ապագայում ինչ իշխանություն էլ ձևավորվի, շատ ավելի արդյունավետ առաջ գնալու համար։ Դուք դրանով ընդամենը հիմքեր եք ստեղծում եւ հաստատում եք այն միտքը, որ դուք անընդհատ, անընդհատ կործանում եք բերում մեզ բոլորիս, մեր երկրին, մեր պետությանը, մեր պետականությանը։ Հարցեր շատ կան, բայց ժամանակը թույլ չի տալիս, որ կետ առ կետ անդրադառնամ բոլոր, ուրեմն այստեղից հնչած մերկապարանոց իմ գնահատմամբ հայտարարություններին կամ մեղադրանքներին։ Անընդհատ ինչ որ դրվագներ եք հիշեցնում, անընդհատ ինչ որ դրվագներ եք բերում, անմեղության կանխավարկածը հերիք չէ, հերն անիծել եք։ Նույնիսկ դրա մասին անդրադառնալով նաև զեկույցին, պարոն Հապետյան, հանձնաժողով նիստում էլ եմ ասել այդ մասին։ Չի կարելի ուղղակի 10 դրվագում անուններով նշել առերևույթ հանցագործության դրսևորումների մասին, այն դեպքում, երբ որ այս գործերը դատական վախճան պիտի ունենան։ Կամ եթե չեն ունենալու, ձեր մոտ են ուրեմն ավարտվելու։ Ոնց կարելի է մարդկանց անունները նշել այստեղ, հրապարակվող պաշտոնական փաստաթուղթ եւ այս ամբիոնից էլ մարդկանց ներկայացնել մեղադրանքներ ու ասել, որ մեղավոր են, հանցագործ են, էս են, են։ Դրա համար գոյություն ունի դատարան, դրա համար գոյություն ունի արդարադատության համակարգ, դուք կարող եք ընդամենը ենթադրություններ անել։ Այդ ոնց է լինում, երբ որ ձեզ հարց ենք տալիս, ասում ենք, էս ինչ դեպքով վարույթ կա նախաձեռնված, թե չէ, ասում եք, դա գաղտնիք է։ Անհատական տվյալների շրջանակներում, պետական գաղտնիքի շրջանակներում, այդ որ դեպքի մասին եք էլ հարցնում, առանց նույնիսկ անվանական անուններ հնչեցնելու առաջարկի։ Բա ստեղ մարդկանց անուններ հնչեցնելը ձեզ սկի չի հուշում, որ գոյություն ունի անմեղության կանխավարկած։ Թե այդ հրեշները մենակ ընդդիմադիրների մեջ պիտի փնտրել։ Էս մեծ հատվածի վրա իշքան այ այդ նույն գնահատմամբ հրեշներ են նստած կամ նստած էին, հիմա այլ պաշտոնների վրա են։ Բազմաթիվ, բազմաթիվ անուններ կարող ենք հնչեցնել։ Ես ուզում եմ իմ խոսքն ավարտել շատ կարգին մի մարդու խոսքով, շինարար հայր ու որդի Արսեն Թորոսյան, չշփոթեք պատգամավորի հետ, եւ իր հայրը Կորյուն Թորոսյանը, վարպետը շատ հետաքրքիր խոսք էր ասում, էլ ասում էր, որպես շինարար նաև մարդ, ասում էր, այս գործը նենց պիտի արվի, որպեսզի հետագայում եկողը, նայողը, տեսնողը ոչ թե անիծու հայոյի, այլ փառք տա եւ օրհնություն մաղթի գործը անողին։ Դուք այս խորհուրդը ընդունեք ձեր համար որպես ուղենիշ եւ ապրեք, գործեք ու շարժվեք այդ ձևով։ Այն ինչ որ դուք եք որդեգրում, ոչ մի աղերս չունի Հայաստանի Հանրապետության ուժեղացման հետ։ Հարգելի գործընկերներ, առաջարկում եմ ողջունել Արարատի մարզի Այգեպատի միջնակարգ դպրոցի աշակերտներին և։